Բարի օր ժողովուրդ ջան, 710 հազար դոլարով նոր իմ հաճախորդի համար Նորթ Հոլիվուդում escrow եմ փակել, հեսա տունը։ 719,500 դոլար տունը դրել էին շուկայի վրա, 9500-ը գցեցինք, կրեդիտ վեկալեցինք, 710 հազարով էս escrow-ն փակել եմ։ Երկու սենյակ, մեկ բանիկ զոգարան, 1207 square feet, հոյակապ գին ա։ Շատ ժամանակ զանգ եմ ստանում, ասում են՝ «Հարո ջան, էժան տուն ունես սեփական»։ Ասում նայ, ներկա պահին չկա, բայց ուզում ես շարեմ, կգտնեմ։ Չէ, Հարո ջան, ասում է, եթե լինի, հիմա կաշխատենք քո հետ, ասում է։ Իրանց արևին շուստրություն են անում, պտի ծախողի agent-ի հետ աշխատեն։ Հետո սիրուն ձևի ես և տներ եմ վեկալում ծախում, հեսա այս վիդեոն արդեն publish կանեմ, կերևա Instagram-ի էջում կամ Facebook, հետո կսկսեն զանգել, Հարո ջան, բա այս և տուն կա, էլի նույն կինոն երկրորդ, երրորդ անգամ կրկնվում ա։ Ժողովուրդ ջան, շատ ուժեղ եմ ես իմ գործի մեջ։ Եթե ինչ-որ մի բան եք ման գալիս, զանգ արեք։ Էս հաճախորդի հետ տարիներ առաջ աշխատել էի, հետ զանգեց, ասեց՝ «Հարո ջան, մի հատ տուն եմ ուզում, կարող ա վարձակալի համար կամ էլ կամ սարքեմ, դզեմ, փչեմ, ծախենք»։ Հիմա ինչ կանի ինքը կորոշի, 710 հազար դոլար Նորթ Հոլիվուդում։ Հետաքրքրված եք առնելու, ծախելու, զանգ արեք, շուտով կխոսանք։